հայու տեսակ։ Գագիկ Գինոսյանի հեղինակային հաղորդումը միայն լրատվական ռադիոյի եթերում։ Բարև բոլոր նոր միացածներին, բոլոր նրանց, ովքեր միացան հայու տեսակ հաղորդաշարին, այսօր կրկին թեման զուգահեռներն են 20-րդ դարի սկզբի և 20-րդ դարի վերջից մինչ օրս ձգվող Արցախյան պատերազմների միջև, ինչ է փոխվել, ինչն է տարբերվում, ինչն է նման և ինչ դասեր քաղեցինք և ինչից այդպես էլ դասեր իզորը չեղանք քաղել։ Իմ հյուրն է կրկին առաջին հետախուզա դիվերսիոն ջոկատի հրամանատար Վովա Վարդանովը։ Կուզենայի, որ մեր հաղորդումը եզրափակելուց առաջ երկու հաղորդում շարունակ խոսել, զուգահեռներ անցկացնել, երկրորդ, այսպես ասենք, պատերազմը կամ շարունակվող պատերազմը 20-րդ դարի վերջի և 21-րդ դարի սկզբի Արցախյան հերոսամարտի զուգահեռները 20-րդ դարի սկզբի պատերազմի հետ պիտի մի դուրսբերման գանք, երևի թե և նաև դա էլ թեմա է զրուցելու, նոր թեմա, թե ի վերջո մենք ինչ-որ հույսեր պիտի ունենանք համաշխարհային հանրության, մեր դաշնակիցների, չգիտեմ, տարբեր, թե ի վերջո վերջապես պիտի հասկանանք, որ ոչ մեկ չկա, որ պիտի պաշտպանի Հայաստան աշխարհը, ոչ մեկ բացի մեզանից, և բոլոր խնդիրների մեջ մեղավոր ենք, ոչ թե բոլորը, ներդեեք ասեր, այլ նախ եւ առաջ մենք։ Ներդեե, երբ որ ցեղասպանության հարցերներ բարձրացնում, ասում էր, ով ասես մեղավոր են, թուրքը, որ կոտորեց մեզ, Անգլիան, որ աջակց, Գերմանիան, որ աջակցեց Թուրքիային կոտորել, Անգլիան, որ ասեց, իմ նավերը չեն բարձրանա Արարատ լեռը, Ռուսաստանը, որ հայտարարում էր, որ Հայաստանը պետք է իրեն առանց հայերի, եւ այլն, եւ այլն, բոլորը բացի մեզանից։ Մեր մասին այնքան ենք թերարժեքորեն մտածում, որ մեր նկատմամբ, մեր այս բոլոր խնդիրների մեջ մեր բաժին մեղքը մեզ զլանում ենք, այնինչ բոլոր հարցերում մեղավոր ենք նախ եւ առաջ մենք, եւ հետո բոլոր, անգամ Թուրքից առաջ մեղավորը մենք ենք, եթե կան թերացումներ, եւ ոչ թե պետք է այսպես անընդհատ պատճառաբանություն փնտրել, որ հանկարծակի եկանք, նրանք այդպես կուտակումներ ունեին, տեղաշարժեր, հանկարծակի հարվածեցին, Ռուսաստանը նրանց ենք էր վաճառը, հետո Ռուսաստանը չպաշտպանեց, որովհետև դա Արցախ էր, ոչ թե Հայաստան։ Պիտի հասկանանք, որ մեզանից զատ որևէ մեկը չկա, և եթե մենք քննադատում ենք, սա էլ պիտի նորից կրկնեմ նախորդ հաղորդումների նման, վերջին 12 տարվա ընթացքում վերջի հայ հերոսը, որ Հայաստանի Հանրապետությունում հերոսի կոչում հայ ազգի մարդ ստացել է 2004 թվականին, դրանից հետո ստացել է 12 տարվա մեջ մեկ մարդ է ստացել Հայաստանի Հանրապետության ազգային հերոս, և դա Նիկոլայ Ռիժկովն է, որը ոչ մի կապ չունի անկախ Հայաստանի հետ, կապ ունի աղետի գոտու հետ, որը մինչև այսօր էլ շարունակում է մնալ աղետի գոտի, այսինքն ինչի համար է ստացել այդ մարդը հերոսի կոչում, զուտ ռուս լինելու, մեծ եղբոր ներկայացուցիչ լինելու, լավագույն թեկնածում լինելու հերոսի կոչման, այլապես անհասկանալի է, եթե 88 թվականին մարդը լինելով մինիստրների, նախարարների խորհրդի նախագահ, ուղղակի ի պաշտոն է մեկ ամիս եղել է Գյումրիում, իբր վերացնելու համար աղետի գոտին, որը մինչ օրս 25 տարի անկախ գոյատևելուց հետո 28 տարի անց ի վերջո աղետի գոտին շարունակում է մնալ աղետի գոտի, և ինչի համար այդ մարդուն շնորել Հայաստանի Հանրապետության հերոսի կոչում, երբ որ Հայաստանը անկախացել է 91 թվականին, ընդ ամենը տեղի ունեցել 88 թվականին։ Կարելի ուրիշ ձև պարգևատրել ազգային հերոսը, քիչ ուրիշ գաղափար։ Իհարկե, կարելի է նշաններ տալ, լիքը ունենանք։ Ոչ, ոչ, բայց Սիմոն Աչիկյոզյանի նման մտավորական հզոր կերպարը, Լեոնիդ Ազգալդյանի նման կերպարը, Բեկոր Աշոտի նման կերպարը, և այսպես կարելի է թվարկել ու թվարկել, կարելի է չզուված, բայց ասենք իհարկե կյանքից հեռացած մարդկանց հիշատակել, որոնք ոչ պակաս լումա ունեն ասենք թվարկածից, բայց կապ չունի, գեներալ Դալիբալթայա, կարելի է այսպես վստահաբար բազմաթիվ մարդկանց, բայց ես այդքան էլ կողք չեմ, այդքան հերոս ունենալով, բայց ընդհանրապես շատ հերոս է, բայց պիտի հասկանանք, չէ, բայց պիտի հասկանանք,
բայց հաստատ ռիսկովին պետք չի տալ ու փողով հսկայական օգնություն շատ շնորհակալ եմ բոլորից, ով փողով օգնում է։ Բայց ոչ երասի կոչում։ Ես ուզում եմ գամ, ասենք ծնկաչոք ներսի մի հատ, ասեմ գլուխսը խփեմ գետնին, բայց ազգային հերոս փող տալու համար ճիշտ չի էլի։ Ազգային հերոս ուրիշ գաղափարող։ Ես իմ մեր այդ պարգևատրվող Չէ, ես մարդիկ վատը չեն։ Վատն են պարգևատրողները, որ հենց այդ ձևով են։ Ես ձեզ հետ լրիվ համաձայն եմ, բայց եթե հաշվի առնենք, որ Հայաստանի Հանրապետությունը ունի 15 ազգային հերոս, որից ընդամենը 5-ն են մարտի դաշտում զոհվել, սա շատ լուրջ մտահոգվելու տեղիք է։ Այո։ Այսինքն մենք լիարժեք հերոս ունենք ընդամենը 5 հոգի, սա կարծում եմ շատ շատ նսեմ վերաբերմունք է մեր տղաների գործունեության, մեր հերոսամարտի եւ կանյուկտուրն է կան, որ ասենք հատուկ գործողությունների ժամանակ են զոհվել։ Չէ, հերոսների դեպ չէ, Երևանում ասենք ինչ որ պարլամենտում սպանություններ կամ այդ հաբի հետ կապված Վիտյա Այվազյանի եւ Գեղազնիկ Միքայելյանի, բայց բուն կրվի դաշտում հերոսացած նահատակներ, ընդամենը 5-ն են, որոնք կրվի դաշտում են զոհվել։ Սա արդեն ինչ-որ ահազանգ է։ Այո, այո։ Ինչպես ենք վերաբերվում մենք մեր հերոսամարտի մասնակիցներին եւ մեր տղաներին, ճիշտն ասած, չէ, այն որ ասում ենք, ես կուրկ մի ստեղծիր, իսկ պիտի ստեղծես, պիտի երեխիկը կուրկերով մեծանան։ Այդ ես դու կուրկ ասնում։ Ես ավելի քան վստահ եմ, որ հենց այդ կուրքերն էին, որ այսօրվա ապրիլյան հերոսամարտի տղերքը այդպես կանեցին, հենց թե կուս չհրճակված հերոս Լեոնիդ Ազգալդյանը, չհրճակված հերոս ասենք Սիմոն Աչիկյոսյանը, նաև հրճակված հերոս Մոնթե Մելքոնյանը, Թաթուլ Կրպեյան, Մովսես Գորգիսյան, որոնք գաղափարական նաև հերոսներ էին, բացի ոգու հերոս լինելուց։ Այդ Ալիա Մալխասին հիշել, շատ կարճին օշան, շատ այն։ Այսինքն բազում տղաներ, որոնք գաղափարական հենքի վրա այդ իրական հերոսությունը իրենց նաև մղում է եւ նաև նահատակությունը իրենց գաղափարական մղում էր։ Այսինքն այդ տղերքի շնորհիվ այսօրվա սերունդը կայացավ եւ ոչ այն նրանց, ովքեր այսօր էլ շարունակում են վարկաբեկել հայ զինվորականի, հայ ուսադրավորի կերպարը։ Դուք գիտակ մի բան ասեմ։ Իհարկե։ Ուրեմն իմ հաղորդման ձևաչափի մեջ այդ բոլորը չի կարում ասել։ Մեր ժողովուրդը հենց հետաքրքիր ժողովուրդ է։ Համ շատ լավն է, համ շատ վատն է։ Բայց այն ինչ որ ունի ամենը լավը աշխարհում, այնքա դրանից չի օգտվում։ Ես նկատում եմ բանակ։ Մեր բանակը աշխարհում ամենը լավն է, ոչ թե լավ սպառազինված է, ոչ։ Ամենը լավն է, որովհետև ընդ է մաքսիմալ մեծ տոկոսա կազմում մեր ցեղակիցները, կարճ ասած 100% կամ մեր ցեղակիցներն են կամ մեր երկրի քաղաքացիները։ Ու հայկական բանակից վերադարձած տղեն ո՞նց է կարողանում մեր հասարակության մեջ կես տարվա մեջ դառնա ուրիշ մարդ, լրիվ ուրիշ, բանակում ուրիշ են, մեկ, երկու ամսում ուրիշ տղեկ են դառնում, դառնում են կարգին հայեր, ոչ թե հաղորդման կամեդի կարգին հայեր, կարգին տղաներ, կարգին ազգությամբ հայ տղաներ են դառնում, կես տարի հետո վերադառնում են հասարակություն, ու կես տարի հասարակությունում տանջվելով ինչ-որ բախումների արդյունքում դառնում են նախկին այն տղաները, որը բանակ չի եղել։ Ոնց են կարողանում, ես մի զարմանում եմ, մեր վժիվայմս է այդ կենսունակություն, հա, զրույնը հավասար, եթե մենք չենք հասկանում, որ այդ պաշտպանական համակարգը, բանակը, մեր լավագույն դպրոցն է, այն որ ստեղծել ենք մենք անկախության տարիներին, ու բոլորը ըտեղով անցնելուց կարողանում են դառնալ որակով ավելի լավ ու ավելի կենսունակ, մեծ շանս ունեցող փայլուն ապագայի հայր։ Վերջին զուգահեռը, նույն թվականին, 20 թվականին, երբ որ Զանգեզուրում նժդե շարունակում էր մարտավարել եւ թույլ չտալ, որ Լեգրանի շնորհիվ ադրբեջանցիները մտնեն եւ զավթեն Զանգեզուր եւ բռնակցեն Ադրբեջանին, նույն թվականին Երևանում մաուզերիստները քեֆ էին քաշում կներեք բարերիս համար եւ այստեղ տիրում էր ցոփուշուվատ կյանքը։ Եվ այսօր ապրիլյան այս իրադարձություններից հետո Երևանի կենտրոնական հրապարակում, Հանրապետության հրապարակում քեֆ քաշողների բանակը քիչ չէ, հնչում է այսպես ցոփուշուվատ երաշցություն հրապարակում, եւ Երևանի բոլոր փողոցները ասֆալտապատվում են նորովի,
կարծես թե երկար տարիներ այսպիսի շռնդալից ասֆալտափոխություն չեր եղել, այնինչ պետք էր երևի պաշտպանական համակարգափոխություն։ Այն որ ռազմիդաշտում դեռ այդ մաքուր հայերենով ասենք կոնսերվի բանկաներով դեռ սպառազինված դիրքեր կան, բայց մենք շարունակում ենք այսպես շռնդալից ասֆալտափոխություն անել։ Այս զուգահեռներ կգժվեն, որովհետև ստրատեգիական ամբողջ մասիվը, ամբողջ մասիվը, իսկ Սիսիանի ճանապարհը ուղղակի ողբերգական վիճակում է։ Բոլոր ռազմավարական նշանակություն ունեցող ճանապարհները բոլորը ողբերգական վիճակում են։ Գորիսիվում ասֆալտ են գցում։ Շարունդալից, ոնդ որում, եթե նախորդ եթերից դուրս գան կամ պատվեն մի հատ։ Նախորդ տարիներին, եթե մեկ օր քանդում էին, մի ամիս քանդված մնում էր եւ հետո նոր ասֆալտ էին փռում, ապա այսպես առավոտ անցնում ես քանդում են, երեկոյան հետո գալիս նոր ասֆալտ է արդեն։ Աշխատել են, սովորել են։ Այսինքն սովորել են, բայց ում հաշվին, երբ որ Գորիս Սիսիան հատվածը, որ ամբողջ է ձորքը սպառազինությունը դեպի Արցախ գնում է այդ ճանապարով, ուղղակի ողբերգական վիճակում է, չհաշված, որ դա միջպետական միակ ճանապարհն է Պարսկաստանի հետ։ Այսինքն այդ զուգահեռները, որ կռվիդաշտում կռվողը մարտնչում է, զոհվում է, նահատակվում է, նվիրվում է, անձնազոհության է գնում, բայց այստեղ շարունակում են հրապարակի կողքերը, քեֆ քաշողները, գարեջրատներում, իրենց խնջուկներում, եւ անգամ, ասենք, չասեմ դպրոցականների վերջի զանգերը եւ այլն, բայց մարդիկ շարունակում են նույն ցոփուշվածությամբ խնջուկներ կազմակերպել եւ բացարձակ նշանակություն չունի, որ հարյուրավոր տղաներ նահատակվեցին եւ շատ տեղերում ուղղակի քամահրանքով են վերաբերում։ Եթե նույնիսկ ինչ-որ գաղափարական միջոցառում է տեղեր կան, որտեղ մեկ րոպե լռությամբ գոնե հարգում են տղերքի հիշատակը, նույնիսկ 40-ի մեջ է, տղերքի 40-ը չլրացած, մենք շարունակեցինք քեֆ քաշել ամբողջ ազգով, այսպես ամբողջ հանրապետությունով։ Թող շարունակի, ոչ մեկ բան չի ասում, բայց ով կարճի շողություն ունի, ով մոռանում է իր նահատակներին, նա դատապարտված է նորանոր նահատակությունների։ Եթե մեր հիշողությունը կարճ է, մեզանից յուրաքանչյուրը կարող է լինել այդ տղաների տեղը։ Մեզանից յուրաքանչյուրի եղբայրը, հեռու բոլորիցս որդին, չգիտեմ, հարազատը կարող է այդ տղաներից մեկը լինել։ Իսկ եթե մարդիկ կան, ով կարծում են, որ կռվիդաշտ չգնալով տղաների տեղը չեն լինի, հիշեք Սաֆարովների առկայության մասին։ Ատել հիշեք։ Նաև Թալիշի պառավների։ Այո, միշտ կան թուրքեր, որ պատրաստ են ձեր ականջները կտրել, ուրեմն պատրաստ եղեք ծաղավարը չդառնալ, որ ծաղավարը ձեր ականջները պաշտպանի։ Շնորհակալություն, հայուտեսակ հաղորդաշարներ լրատվական ռադիոյի եթերում, մեր հյուրը երկու հաղորդում շարունակ առաջի հետախուզա դիվերսիոն ջոկատի հրամանատար Վովա Վարդանովն էր, որը այս բոլոր օրերի ընթացքում նաև կամավորագրված պատրաստում էր հայ երիտասարդությանը, անշահախնդիր, անվճար, պատրաստում էր նոր զորքին, նոր զինվորներին, որպեսզի կարողանան անհրաժեշտության դեպքում հետախուզա դիվերսիոն աշխատանքներ կատարեն, պատրաստի լինեն այդ կազմակերպությունը կոչվում է ողջ մնալու արվեստ, և այդ կազմակերպությունը ոչ միայն Վովա Վարդանովը, այլ իր գլխավորությամբ բազում մարդիկ պատրաստակամությամբ անշահախնդիր այս ամբողջ ընթացքում պատրաստեցին հայ երիտասարդներին, նաև աղջնակներին, որպեսի վերահսկտանգ կարողանան կանխել։ Մեր հաղորդման թեման զուգահեռներն էր, առաջի ճակատամարտը Զանգեզուրի, նաև Արցախի շուրջ, որտեղ էր ունեցել 20-րդ դարի սկզբին, և երկրորդը, որ սկսվել է 20-րդ դարի վերջին և շարունակվում է մինչ օրս, և այսպես զուգահեռները ինչ է փոխվել, ինչ է շարունակում նույն կերպ, և ինչ դասեր քաղեցինք, որ դասերից այդպես էլ օրինակ չվերցրեցինք և այդպես էլ չհասունացանք։ Շնորհակալություն ձեզ, որ հյուրընկալեցիք մեզ, և վստահ եմ, որ մենք դեռ շատ խորհրդացելու և վերլուծելու կարիք ունենք, և երբեմն, այսպես ասենք, ինձ համար պատահական չէ Սասունցի Դավթի այն երեք եղբայրների կերպարները՝ Ծենովոհան, Ցրանվերգոն և Արուց Մեհերը։
Ցրան վերգոնը այն հատվածն է, որը անընդհատ խոսում է հողեր հանձնելուց, երբեմն իր վրա մտավորականի կամ պետական պաշտոնյայի թիկնոցակած, ցենով ոհանը այն մտավորականն է, որ անընդհատ պիտի բարձրաձայնի ձայն տա, քնի ցանի սասունցի դավտին, ցենով իր կարողանա թմբիրից անել հերոս տեսակը հայ մարդու և կոչի նոր հերոսակրվի։ Եվ մեծ մեհերի կերպարը, արյուց մեհերի կերպարը, որը անընդհատ պատրաստ է իր երկրի արժանապատվությունը շահերը պաշտպանելու, այս անգամ նույնպես, ինչպես 20-րդ դարի վերջին, այդպես էլ այս 4-օրյա պատերազմին մենք ապացուցեցինք, որ ի վերջո հայ արյուցի տեսակ է։ Շնորհակալություն, կհանդիպենք, հուսով եմ, կրկին մեր հաղորդման շրջանակներում կամ ձեր հաղորդման շրջանակներում, կարևորը կարողանալ ավելի սթափ մտածել, ավելի այսպես թեկուզ բանավիճելու կամ երկմտելու միասին ինչ-որ վերլուծելու, շնորհիվ ավելի մեծ բացահայտումներ անել, որը պիտանի կլինի վաղը։